Շնորհակալություն, պարոն Միրզան։ Ես համ ձեր հնչեցրած հարցն եմ ուզում տալ, արդեն տվեցիք։ Բայց երկու հարց էլ կա։ Առաջինը նախագիծը չունենք, որովհետև լինքը ակտիվ չի, էլեկտրոնային տպածել չունենք։ Եվ երկրորդը խորհրդարանը արագ հավաքվել է, ինչն է պատճառը, որ նախարարը չի եկել և փոխնախարարը ներկայացել։ Դա էլ ինձ հետաքրքիր, ինչու նախարարը չի եկել։ Քանի որ նախագիծը ըստ էության հրատապության հիմքով է բերվել, նպատակը հարմար է եղել, որ փոխնախարարը ներկայացնի այս պահին։ Արձագանք, պարոն Մարուկյան, դահլիճում խնդրում լռություն։ Տեսեք, պարոն փոխնախարար, ձեզ շատ հարգում ենք, բայց խորհրդարանը հրատապ հավաքվել է։ Նախարարը ինչու չի եկել խորհրդարան։ Սա կարծում եմ նաև հարգանքի հարց է, հետո նաև իրավական այլ հարցեր կա նույն նախագծի տիրույթում, որ պիտի ես բարձրաձայնեմ, ես չգիտեմ այդ հարցերին դուք կարողանալու եք պատասխանել, թե ոչ։ Լավ կլինի, որ նախարարը գա։ Կարող ենք սկսել քննարկում, բայց լավ կլինի, որ նախարարը գա։ Պարոն Մարուկյան, պատրաստ եմ բոլոր հարցերին պատասխանելու, կառավարության որոշմամբ ներկայացուցիչ արտադրության փոխնախարարն է սահմանվել, դրա համար ես եմ եկել։ Հարցերն ավարտվեցին, շնորհակալություն պարոն Դանելյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը այս պահին։